Ես ուզում եմ այսօր պարլամենտարիզմի մասին էինք խոսում, պարլամենտի ինստիտուտի մասին էինք խոսում, բռնաբարության մասին էինք խոսում, տարբեր ինստիտուտ։ Լավ, չեք կարողանում, հավաքվեք, ժողովանեք ու որոշեք, որ առանց վիրավորանքի, առանց քողարկված վիրավորանքների եկելու ունենալու։ Հիմա ամեն անգամ ես չգիտեմ, մեկ լռում ենք, մեկ այնտեղ պաթոլոգիա է, այնտեղի մասին չեմ խոսում, այդ մարդիկ չեն հասկանում, որ ինչ որ գծից հետո, երբ որ գալիս ես այդտեղ վիրավորում ես, դու ինքդ քեզ ես ավելի շատ նվաստացնում, քան այն մարդուն ու մասին դու խոսում ես։ Պարոն Վարդանյանը գալիս է պիջակի թևերը քշտած ոտանավորներ այդտեղ կարդում վիրավորանքներ պարունակող, տիկին Գյուրեղը ամեն անգամ իր խոսքը ընդհանրապես տենց բանկա, այն շարադրությունների մեջ միշտ օգտագործվում է, մի հատ հայտնի մարդու բան ենք օգտագործում, մեկ էլ մի հատ տենց քողարկված վիրավորանք, նույն շարադրության ոճի մեջ բաներ անում, կլինի առանց վիրավորանք գործանենք, կլինի, մենք Մինասյան հենց եկել են, որ դուք ինձից հետո խոսեք, մեր խմբակցությունից ինչպես տեսնում եք արձագանք շատ վաղուց չկա, Արեքնաս Մանուկյանը ինչ է իրանց կայքում 35 հոգի կարդում է, գալիս աստեղ ելույթանունում, որ 37 հոգի ավել մարդ լսի, ուզեմ հասկանամ, դուք իրոք դուք չեք գիտակցում, որ դրանով դուք ինքներդ ձեզ եք վնաս պատճառում, մեր մասին ինչ կար ասելու 3 տարի է, պլակատներով, փողոցներով, բոլոր հեռուստաալիքներով, ասեցիք այդ նույն բանը նորից ասելով, հետո էլ ասենք ստեղ կռիվ ալինում կամ ինչ-որ բան ալնում, ամբողջ ազգային ժողովի վարկանիշն է անկնում ձեր, որպես քաղաքական գործիչ վարկանիշն է անկնում, լրիվ բարեկամաբար եմ ասում, առանց որևիցե ետին մտկելի, ասում եմ պարլամենտ ունենանք, ուզում եմ որպես պարլամենտի ղեկավար եմ խոսում, ուզում եմ, հա ինչ, եկերա, ես ինչ է, ես ինչ կուսակցությունից է եղել, դուք մեր հետ նույն բանից եք եղել, տիկին Գյուրեղան, նույն դաշնակից եք եղել մեր հետ, մեր կառավարությունը կիսել եք մեր հետ, ինչի եք անընդհատ տենց բան, էլ չեմ ասում ձեր մոտ, ով ասես, Նոյան Տապանի պես, ով ասես հավաքված է, բայց չի կարելի, չէ, եկեք այդ հին պլաստինք են, հասկացանք, ասեցիք, բոլորը հասկացան, բավական է, հավաքվեք, որոշեք, ասեք, ժողովուրդ, հերիք այսքան վիրավորենք, այդ վիրավորանքը արդեն մեզա վնաս պատճառում։ Ես Գյուրեղ, օրինակ եմ ասում, մենակ Գյուրեղյանը չի, մենակ Գյուրեղյանը չի, հիմա չեմ գրնստելու, գրելու, ելնում է քաղաքական ելույթներ ձեր խմբակցություններից, անկեղծ ասած, վերևը նստած ասեմ, հարկ ասես, ես ինչ ուժեղ քաղաքական ելույթ է, ճիշտ է ասում, տեղին է ասում, այնքան է տենց ելույթ ելնում, շատ ալնում, բայց որ գալիս եք, այդ ինչ հանելու բան, այդ փողոցային, փողոցում էլ ախր դա արդեն չի հանձնում, մի արեք, խնդրեմ, հավաքվեք, ուզում եք իրար հետ նստենք խոսենք, խմբակցությունների ղեկավարների մակարդակով նստենք խոսենք, եթե ընդունելի է այդ առաջարկը, դա էլ անդ, դե ասում եք հետո ձեզանից, իմը տպավորությունը անկեղծ, մի խանգարեք, լուրջ ես ասում, եղավ, բանա, ես ձեզ լուրջ եմ ասում, իմը տպավորություն է, որ դուք ներսում նման հարցեր չեք քննարկում, կամ էլ քննարկում եք, ընդհանուր բան չկա, եկավ, պարոն Վարդանյանը պիջակի թևերը կշտեց, եկավ հերթական, բանը, ոսկե աշնան ոտանավորը կարդալու համար։